Կառավարությունն առաջարկում է Սևանա լճից 170 միլիոն խորանարդ մետր ջրառն ավելացնել մինչև 240 միլիոն խորանարդ մետր։ Պայմանավորված հանրապետության մի մասում սակավաճառությամբ։ Մասնագետները դեմ են։ Գիտությունների ազգային ակադեմիայի Սևանա լճի պահպանության փորձագիտական հանձնաժողովը նախագծին բացասական եզրակացություն է տվել հորդորել չավելացնել ջրառի չափը։ Հայտնես նախագծի հիմնական զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Պաչե Տերտերյանը։ Մեր գնահատականով այս լրացի ջրառի խնդրին հնարավոր է, որ անդրադառնալու կարիք լինի, ենթադրում ենք, որ օգոստոս ամսին, ինչով պայմանավորված, մենք ազգային ժողովին խնդրել ենք այս նստաշրջանում այս որոշումը, այս օրենքի նախագիծը քննարկել, և բնականաբար նաև ակնկալում ենք ու խնդրում ենք, որ կլինի դրական արձագանք, որպեսզի անհրաժեշտության պարագայում մենք կարողանանք ողոքման սեզոնը հափուկ և առանց ընդհատումների անցկացնել։ Այս տարի Սևանից ջրառը սկսել են իրականացնել մայիսից նախորդ տարվա հունիսի փոխարեն, նշեց Տերտերյանը, նկատեց, որ Սևանա լճի մակարդակը մայիսի 14-ից մինչև այսօր 13 սանտիմետրով բարձրացել է։ Փոխնախարարը հիշեցրել, Սևանից առաջին անգամ չէ լրացուցիչ ջրառ իրականացվում։ Լճից հավելյալ ջուր են վերցրել նաև 2008, 2012, 2014, 2017, 2018 և 2021 թվականներին։ Դիֆիցիտը ավելի մեծ է, քան թե +70-ն, ինչ որ մենք ներկայացրել ենք։ Ուզում եմ վստահեցնել, որ ոչ ոք ավելի պակաս, քան որևէ մեկը մտահոգ չէ Սևանով, և այդ մինչև 240-ի երևի բանալի բառը պետք լինի մինչևը, ոչ թե 240-ը։ Անդիմադիր Հայաստան խմբակցության քարտուղար Արտվիկ Մինասյանը հիշեցրեց քաղաքական նույն թիմի հեղինակած և 2019-ին ընդունված օրենքը, որով Սևանից արգելվում է 170 միլիոն խորանարդ մետրից ավելի ջրի բաստողումը, եթե լճի հաշվեկշիռը բացասական է։ Այսօր Սևանի հաշվեկշիռը բացասական է։ Երեկվա դրությամբ 1950 կետ 56 մետր է, այսինքն 56 սանտիմետր։ Անցյալ տարվա նույն ժամանակատվացի համար -15 սանտիմետր։ Բացասական է, օրենքը կտրուկ է արգելում նման նախագիծ բերելը։ Օրենքի ձեր մեկնաբանությունը ես այլ կերպ կասեմ, կներկայացնեմ, համենայն դեպս կնայեմ, խոստանում եմ եւս մեկ անգամ, մեր բոլոր իրավաբանական ու իրավական կառույցները նման հակասություն չեն նկատել, եթե խոսքը վերաբերվում է թե օրենքով կարգավորումները ինչպիսին են, ապա անպայման կնայենք եւ ենթադրում եմ առաջինից երկրորդ ընթերցում ձեզ այդ պարզաբանումները կտանք։ Անդիմադիրները տարբեր ելույթներով արձանագրեցին, առկա փորձը ցույց է տալիս, որ անգամ Սևանից ջուր բաց թողնելուց հետո ողոքման խնդիրները չեն հաղթահարվում։ Հայաստան խմբակցության պարտգամավոր Արթուր Խաչատյանն էլ տարակ ուսաց է, թե ինչու քննարկմանը չի մասնակցում Էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչը, որ բացատրի գյուղատնտեսության մեջ ինչ արմատական փոփոխություններ են եղել, որ ջրի պահանջարկի առաջացել։ Պայնային գները հաստանում ավելացել են, որովհետև ցանքսատարածությունները նվազել են եւ նաեւ եղանակային, բայց ցանքսատարածությունների նվազման մասին հստակ Կենտրոնական բանկում զեկուցում գրված է։ Այսինքն ցանքսատարածությունները նվազել են, մյուս երևույթների մասին տեղեկություններ չունենք։ Բայց ինչ ենք ավել ջուր քաշում։ Ղարաբաղ հոսանք չի գնում, ավելացել են արևային կայանները, խոսում ենք, որ ռոռոկման արդիական համակարգեր ենք ներդրվում։ Այս ամեն ինչը ցույց է տալիս, որ պետք է ջուրը ավելի քիչ օգտագործեինք, բայց հիմա առանց հիմնավորման ավելի շատ ջուր ենք վերցնում։ Քաղաքացիական պայմանագրից Գևորգ Պապոյանը վստահեցրեց, Սևանից հավելյալ ջրառի պատճառը ձմռանը քիչ տեղումներն են, ջուր չի հավաքվել ջրամբարներում։ Ըստ նրա, մայիսից Արագածոտնի և Արմավրի մարզերում ռոռոկման խնդիր կա։ Եկեք լավ մերժենք այս տեսանկյունից, բայց ինչ ենք պատասխանելու, օրինակ, լավ, ջրաքանակը սպառվեց 170-ը, ասենք օգոստոսի 5-ին։ Ինչ ենք պատասխանելու Արմավրի և Արարատի մարզի մեր 100 հազարավոր քաղաքացիներին։ 600 հազար մարդ ապրում ենտեղ։ Եվ այդ ջրի հաշվին, եւ մնացած ժողովուրդն էլ իրանց ապրումա իրանց ստեղծածի հաշվին նաեւ։ Հիմա հասկանում եմ, որ բարդ ու դժվար բան է, ինձ համար էլ է իհարկե դժվար քվեարկել, բայց միևնույն ժամանակ ես չեմ կարող այդ, մենք չենք կարող այդ 600 հազար քաղաքացիներին թողել անջուր։ Կառավարող ուժից Արման Եղոյանին էլ հետաքրքրում է, թե հավելյալ ջրարի կարիք օբյեկտիվ պատճառներով է առաջացել։ Նշեց, որ ներկայումս պետությունը ջրամբար շինարարական աշխատանքների մեջ է, հարցրեց, կգա մի օր, որ Սևանից այսքան ջրարի կամ ընդհանրապես ջուր վերցնելու կարիք չի լինի։ Կառավարությունն առաջնորդվում է ջրօգտագործողների պայմանագրային ջրապահանջից, այն իրավական փաստաթուղ
հաճույքտ է, ասաց Տերտերյանը։ Խոստովանեց, որ օգման խնդիրը լուրջ է, ներկայիս գյուղատնտեսության համակարգը ճկուն չէ, պետք է փոխվի։ Կովկասի ամենամեծ քաղցրահամջրային ավազանի խնդիրը խորհրդարանականները երկար քննարկեցին, ի վերջո ընդունեցին առաջին ընթերցման քաղաքացիական պայմանագրի 64 կողմ եւ ընդդիմության 20 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Օրակարգային մյուս հարցը դրոշի մասին օրենքում փոփոխություններ։ Գործադիրն առաջարկում է դրոշին ներկայացվող պահանջները խախտելու դեպքում ֆիզիկական կամ իրավաբանական անձանց ստուգանել 30-ից 50,000 դրամ, իսկ պաշտոնատար անձանց 70-ից 100,000 դրամ։ Օրենքի համաձայն բարձրացված Հայաստանի դրոշը պետք է լինի ամբողջական, չգունաթափված եւ մաքուր, ընդ որում դրոշի ներքևի մասը պետք է գտնվի գետնից 2.5 մետրից ոչ պակաս բարձրության վրա, անկախ նրանից այն բարձրացված է պետական շենքի վրա, թե տեղադրված է մեկ այլ վայրում։ Հստակեցվում են նշված իրավախախտման համար վարչական պատասխանատվություն կիրառող սուբյեկտների վերաբերյալ կարգավորումները եւ վարչական իրավախախտման համար պատասխանատվություն կիրառելու լիազորությունը վերապահվում է ոստիկանությանը վարչական դատարանի փոխարեն։ Քրեական օրենսգրքում լրացումներ կատարելու մասին նախագիծ նորենզրին արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը ներկայացրեց։ Թեթև կամ միջին ծանրության հանցանքների դեպքում զղջալու հիմքով քրեական պատասխանատվությունից ազատելու իրավակարգավորումներն առաջարկում է կիրառել նաեւ ծանր հանցագործությունների դեպքում որոշ բացառություններով։ Դրանք են խաղաղության եւ մարդկության անվտանգության դեմ ուղղված հանցագործությունները, մարդու տրաֆիկինգը կամ շահագործումը, ֆիզիկական ուժեղ ցավ կամ հոգեկան ուժեղ տառապանք պատճառելը, որը կատարվել է ցանրաստող հանգամանքներում, ահաբեկչությունը, պաշտոնատար անձի կողմից իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունը չարաշահելը կամ լիազորություններ անցնելը, որը կատարվել է բռնության գործադրելով կամ բռնություն գործադրելու սպառնալիքով, իշխանությունը հյուրացնելը, սահմանադրական կարգը տապալելը, խոշտանգումը, ինչպես նաև բոլոր այն հանցագործությունները, որոնց համար նախատեսված է ցմահ ազատազրկում։ Մինասյանի հավաստմամբ, եթե հանցագործությունից դժողը 14 տարին չլրացած անձ է, զղջալու հիմքը չի գիրառվի։ Ընդդիմադիր պատգամավոր Արծիվ Մինասյանը դեմ է նախագծին, վստահ է, որ այն ոչնչացնում է քրեական արդարադատության հիմնարար սկզբունքները եւ հակասում է մայր օրենքին։ Մտադիր են դիմել սահմանադրական դատարան։ Այս լիազորությամբ դատարանների ֆունկցիան փոխանցվում է միջ դատական վարույթի մարմիններին, քննչական մարմիններին։ Սա հակասում է տրամաբանությանը, սա հակասում է սահմանադրությանը, սա հակասում է միջազգային մի շարք պարտավորություններին, որը Հայաստանը ստանձնել է քրեական արդարադատության ոլորտում։ Ի վերջո, հիմա դիմում եմ քաղաքական մեծամասնությանը, այս փոփոխություններով չի կարող քաղաքական նպատակ հետապնդվել, իսկ քաղաքական նպատակը սրա ներսում երևում է, հատկապես այն հատվածում, երբ խոսվում է այսպես կոչված դասալիքների չհիմնավորված թիվը հայտարարելը մաքրելու մոտեցումով։ Խորհրդանը քննարկեց երկրորդ ընթերցումը ներկայացված նախագծերի փաթեթը, բոլորն ընդունեց։ Ազգային ժողովի արտահերտ նիստին մասնակցեց նաև նոր պատգամավոր Անուշ Քլոյանը։ Նա քաղաքացիական պայմանագրի ցուցակով է ներկայացված մանդատը ստացավ Վիգեն Խաչատյանի մահից հետո։ Անի Օհանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։